Հալելույա! Փառք Աստծուն! Սիրելիս, նա չի եկել, որպեսզի քեզ կողքից նայի։ Նա եկել է, որպեսզի անցնի քո կյանքով։ Եթե իհարկե դու թույլ տաս։ Նա չի եկել, որպեսզի պարզապես տեսնի դու ինչ ես անում։ Նա եկել է քո խնդիրների լուծումներով։ Նա դատարկ ձեռքով չի եկել։ Քո խնդիրների լուծումները իր մոտ է։ Քո հարցերի պատասխանները իր մոտ է։ Բանալիները, որոնք որ փակվել են դռները քո առաջ եւ չեն բացում ոչ մի կեր, բանալիները Հիսուսի մոտ է։ Ես քեզ կոչեմ անելու այսօր բացես քո սիրտը Աստծո առաջ, Տերի Տիրոջ եւ Թագավորների Թագավորի առաջ, որովհետեւ նա այսօր ուզում է խոսալ քեզ, նա այսօր ուզում է փոխել քո կյանքը, նա այսօր ուզում է լցնել քեզ, բերան-բերան, որ այլ տեղ չլինի։ Հալելույա, հալելույա, հալելույա Հիսուս, հալելույա Հիսուս, շնորհակալ ենք քեզ Տեր Աստված, հալելույա։ Փառք Աստծուն, հալելույա Տեր, հալելույա Հիսուս, հալելույա։ Մինչև որ դու կնստես, ես ցանկանում եմ խոսքս ուղղել այն մարդկանց, ովքեր առաջին անգամ են։ Կան մարդիկ, ովքեր առաջին անգամ են այստեղ։ Մենք ուզում ենք ողջունենք ձեզ, խնդրում եմ թափարի ձեռքդ, եւ մենք ողջունենք, մենք ողջունում ենք ձեզ Տեր Հիսուսի անունով, եւ մենք վերջում ունենք մի փոքր հատված, որը կազմակերպված է հանդիպում այն մարդկանց հետ, ովքեր որ առաջին անգամ են, եւ այն մարդիկ, ովքեր որ բերել են այդ մարդկանց, մենք վերևում երկրորդ հարկում, այնտեղ կա դահլիճ, պատրաստենք մի փոքր հանդիպում, այնպես որ չշտապես, անպայման բարձրացիր, ունես մի փոքրիկ նվեր, եւ եթե կարիք ունես, որ քեզ համար աղոթեն, ծառայողները կաղոթեն քեզ համար, եւ եթե ունես հարցեր, ծառայողները կփորձեն պատասխանել քո հարցերին։ Ամեն, հալելույա, Փառք Աստծուն, խնդրեմ, ողջունիր կողքինիդ, մյուս կողքինիդ, հետևիդ, արջևիդ նստած մարդկանց եւ տեղավորվիր։ Հալելույա։ Մեր փառավարության խումբը հրաշալի է։ Հալելույա։ Ես կասեի, ահա որ լավն են իրանք։ Հալելույա, Փառք Աստծուն, շնորհակալություն նրանց։ Գիտես, լավ է, երբ որ մարդը գիտի ով է ինքը։ Ինչի համար է ստեղծված, որտեղ է դրված, ինչ կարող է նա անել եւ ինչ չի կարող նա անել։ Լավ է, երբ որ մարդը գիտի իր նշանակությունը, լավ է, երբ որ մարդը գիտի իր գինը, լավ է, երբ որ մարդը գիտի իր նշանակությունը։ Գիտես, կան մարդիկ, ովքեր չգիտեն։ Ոսպես ինչի համար ես բայց բանանում։ Դե ինձ ասել են, որ ես սա անեմ։ Գիտես, Տերը ունի կամք քո համար։ Ես չգիտեմ, դու առաջի անգամ ես երկրորդ, թե 25-րդ, թե 100-երորդ, թե 20 տարի է արդեն, բայց Տերը ունի կամք քեզ համար։ Եվ նա ցանկանում է, որպեսզի դու հենց ամենաճիշտ տեղում գտնվես։ Ամեն։ Հալելույա, Փառք Աստծո։ Երբ որ մենք եկանք Հիսուսին, երբ որ մենք բացեցինք մեր սրտերը նրա առաջ, նա, գիտես ինչ արեց։ Մի հրաշալի բան, որը արտակնապես ոչինչ չփոխվեց մեր կյանքում, բայց հոգևոր տեսակետից նա ինչ որ մի փոքր վիրահատություն կատարեց։ Եվ ես ցանկանում եմ կարդալ Հռոմեացի 11-րդ գլխի 17-րդ խոսքը։ Այսպես է գրված, բայց եթե ճյուղերից ոմանք կտրվեցին եւ դու որ վայրի ձիթենեիր, նրանցում պատվաստվեցար եւ հաղորդ եղար արմատին եւ ձիթենու պարարտությանը։ Ես այսօր խոսալու եմ պտղաբերության մասին։ Պտղաբերության, որ մարդ իր կյանքի բոլոր օրերում պետք է ինչ-որ մի բան անի։ Ամեն։ Գրված է, որ մենք մեզանից ոչինչ չենք կարող անել։ Բայց երբ որ մենք եկանք Հիսուսին, Տերը մեզ վերցրեց վայրի ձիթենուց եւ դրեց լավ ձիթենու վրա։ Եվ մենք կպանք այդ պարարտությանը։ Եվ մենք սկսեցինք այդ հյութը քաշել արմատից։ Մեր մեջ Եվ մենք սնվեցինք, լծվեցինք, Տերը մաքրեց մեզ, սրբացրեց մեզ, բայց դա վերջը չի։ Իհարկե շատ մարդիկ կուզենան, որ հենց այդտեղ վերջանա ամեն ինչ։ Ինչ հրաշալի է հաղորդ լինել պարարտ ձիթենու
պարարտությանը։ Ամբողջ հյութը քաշել իմ կող։ Բայց իրենից կամ իդ բան, մեր կյանքերում որ ժամանակա գալիս, որ մենք պետք է պտուղ բերենք։ Ամեն, որ մենք պտղաբեր լինենք։ Ինչի, որովհետև Տերը սպասում է մեզանից, ինչ պտուղ մենք պետք է բերենք Աստծո համար։ Ինչպիսի պտուղ է Տերը ակնկալում մեզանից։ Նա ակնկալում է հաստատ։ Գիտես, տարբեր մարդկանց մոտ, տարբեր քրիստոնյաների մոտ տարբեր է դա։ Նա մարդկա, որ նոր է կպել Հիսուսի պարարտությանը, մարդկա, որ նոր է մտել տիրոջ ընտանիքի մեջ, բայց մարդիկ կան, որ տարիներ շարունակ կպած են այդ պարարտությանը, եւ պետք է բերեին շատ պտուղներ, բայց ցավոք կարելի է մատների վրա հաշվել այդ պտուղները։ Այսօր խոսալու եմ պտուղի մասին, պտուղ բերելու, պտղաբերության եւ իհարկե խոսելու եմ մշակի մասին։ Գիտես, այս թեման խոսալով անհնար է չանրադառնալ Հովհանես 15-րդ գլխին։ Եկեք բացենք Հովհանեսի ավետարան 15-րդ գլուխը եւ 16-րդ խոսքում այսպիսի հրաշալի խոսքեր կան գրված այսպես. «Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ընտրեցի ձեզ»։ Գիտես, մենք անցանք ընտրություններ, բոլոր ուզում էին ընտրված լինել։ Բայց այստեղ Տերը խոսում է մի բան, որ ոչ թե մենք ենք իրան ընտրել, այլ նա է մեզ ընտրել։ Դու ուրախ ես, որ Տերը քեզ ընտրել է։ Լուրջ ես, ես մտածում եմ ուրախ ես։ Ուրախ ես։ Հալելույա, Փառքասու, Տերը քեզ ընտրել է։ Գիտես, ես էլ կուզեի այստեղ վերջակետ դնել ու իջնել։ Բայց դա վերջը չի։ Որովհետև երբ որ շարունակությունը կարդում ես, գրված է, «Եվ ձեզ դրել է»։ Տերը գիտի, որն է քո տեղը։ Ամեն, եթե դու այդ տեղի մեջ կոմֆորտ չես զգում, հարմարավետություն չես զգում, լսի, Տերն է քեզ դրել։ Հարցեր կան դրա հետ կապված։ Դժգոհ ես քո դրված տեղից։ Դիմիր Տիրոջը։ Որտեվ Տերը ընտրել է մեզ եւ դրել է մեզ։ Նպատակը, որ դուք գնաք ու պտուղ բերեք։ Եվ ձեր պտուղը մնա, որպեսզի ինչ որ իմ հորից խնդրեք իմ անունով տա ձեզ։ Իհարկե մենք ուզենք, որ այս խոսքը վերջից սկսեր։ Որ խնդրեինք հորից տար մեզ, նոր մենք գնայինք պտուղ բերեինք։ Ու վերջում էլ Տերը ընտրեր մեզ։ Բայց ամբողջությամբ այս խոսքը շատ ճիշտ դասավորված է։ Քո Աստվածաշնչի մեջ էլ այդպես։ Մենք ուշադրություն ենք դարձնում վերջի հատվածին, բայց իրենից Տերն է մեզ ընտրել։ Տերն է մեզ դրել։ Եղի հավատարի մնդե, որտեղ որ Տերը քեզ դրել է։ Եղի պտղաբեր այնտեղ, որտեղ որ Տերը քեզ դրել է։ Հատուկ նպատակով է դրել Տերը քեզ այդտեղ։ Որ դու պտուղ բերես։ Որ դու պտուղ բերես եւ այդ պտուղը քաղցր լինի, մնայուն լինի։ Հիշվի։ Գնահատվի, արժեք ունենա։ Ամեն։ Ինչի, որովհետեւ դրա հետեւը կա խոստմունք, մենք խնդրենք Տիրոջից եւ Տերը տա մեզ։ Մենք խնդրենք Տիրոջից եւ Տերը տա մեզ։ Գիտես, հիմա գարուն է։ Եվ եթե դու ինքդ հողամաս ունես, ծառներ ունես, գարնանը սկսում են մշակել այգին։ Սկսում են մաքրվելը, ետվելը, ծառերի ներկելը։ Մշակում են թույներով, որպեսզի այդ ворթերը չուտեն ոչ կեղևը, ոչ էլ հետո միրգը։ Գիտես, կարևոր է, որ այդ բանը հասկանալու համար մենք կարիք ունենք նայելու Հովհանես 15-րդ գլխի առաջի խոսքին։ Խնդրում եմ, եթե ունես Աստվածաշունչ, բացիր ինձ հետ միասին։ Առաջի խոսքը Հիսուսի խոսքերն է սա. «Ես եմ ճշմարիտ որդը»։ Խաղողի այդ վազը։ Հիսուսն է, չէ՞։ Ամեն։ Բայց ուզում եմ մի փոքր ուշադրություն դնել հաջորդ բառերի վրա. «Եվ իմ հայրը մշակն է»։ Օ, մեր այգեպանը հայրն է, սիրելիս։ Ամեն։ Գիտես այգեպանը ինչ անում։ Կտրում է, ջրում է,
մշակումը, ամեն, բայց գիտես կտրվելուց հետո ճյուղերը որտեղ են հայտնվում, գրակի մեջ, խնդրում եմ, եկ մտածենք սրա մասին, խնդրում եմ, եկ արի խորհենք այս խոսքի վրա, որ հայրը երկնքում, ում որ մենք աղոթում ենք, ասում ենք հայր մեր, որ երկնքում ես, հայրը մեր կյանքերի մշակն է, եւ նա ինքը մշակում է մեզ, ինչ որ բաներ հեռացնում է մեր կյանքերից, որ մենք էլ ավելի պտղաբեր լինենք, էլ ավելի մոտենանք Տիրոջը, էլ ավելի ճանաչենք նրան, մեր կյանքում կան բաներ, որոնք խանգարում են մեզ պտուղ բերելու, ամեն, մենք ուզում ենք փառավորենք հորը, չորրորդ խոսքում գրված է, ճյուղը իրենից պտուղ չի կարող բերել, գիտես, մենք մեզանից չենք կարող պտուղ բերել, եթե մենք չենք մնում վազի մեջ, եթե մենք չենք մնում Հիսուսի մեջ, մենք ճյուղեր ենք, որը Տերը դրել է մեզ Հիսուսի վրա, որը Տերը մեզ դրել է պարար ձիթենու վրա, եւ մենք սնվում ենք այդ հյութից, մենք սնվում ենք Տիրոջ շնորհքից, Տիրոջ օրհնություններից, հրաշքներից, նրա խոսքից, նրա պաշտպանությունից, բայց երբ որ գալիս է հերթը պտուղ բերելու, մենք կարծես թե թերանում ենք ինչ-որ հարցերում, բայց Տերը դրա համար էլ է հոգ տանում, հայրը մեր մշակն է, նա ցանկանում է մեզանից հեռացնել ոչ պիտանի ճյուղերը, որ մենք էլ ավելի պտղաբեր լինենք, հալելույա, լավ, պտուղ բերեցինք, հետո ինչ, ութերորդ խոսքում գրված է հետևյալը, շատ պտուղ բերելով հայրը փառավորվում է, հալելույա, փառք Աստծուն սրա համար, որ ոչ միայն մեր ասելով է հայրը փառավորվում, այլ նաև շատ պտուղ բերելով, եվ որ մենք շատ պտուղ ենք բերում, ամեն, հայրը փառավորվում է երկնքում, հայրը փառավորվում է մեր կյանքերում, եվ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, որ լավ ծառը լավ պտուղ է բերում, իսկ վատ ծառը վատ պտուղ է բերում, եթե մենք նայենք մեր կյանքերին, մենք կտեսնենք, որ մեր կյանքում որոշակի բաներ կա, որ այդքան էլ լավը չի, պտուղներ կան, որոնք շատ լավն են, մենք ուզում ենք, որ բոլորը տեսնեն դա, դա մեր կյանքն է, մեր վարքագիծը, մեր խոսքերը, մեր վերաբերմունքը, Աստծո խոսքի համեմատ, եւ դա մեր կյանքի պտուղն է, եւ մենք ուզում ենք, որ բոլորը դա տեսնեն, բայց բաներ կա, որ չենք ուզում տեսնեն, կարծում եմ պետք ամեն ասես, եթե քո կյանքում կան նման բաներ, մենք կատարյալ չենք, բայց մենք գնում ենք դեպի կատարելության, մենք քայլում ենք դեպի Տիրոջ գահը, մենք քայլում ենք դեպի Տիրոջը նմանվելը, Տիրոջ խոսքի իրականացնելը մեր կյանքի բոլոր բնագավառներում, սա կարևոր է մեր համար, որ մենք ոչ միայն մեր բերանով, խոսքերով լինենք պտղաբեր, այլ մեր գործերով լինենք պտղաբեր, Գաղատացից 6-րդ գլխի 10-րդ խոսքում հետաքրքիր բան է գրած, ուրեմն քանի որ ժամանակ ունեք, ով ժամանակ ունի, այսինքն քանի դեռ երկրի վրա ես, քանի չես հանդիպել Հիսուսի հետ, քանի դեռ կա հնարավորություն, գրված է, քանի դեռ ժամանակ ունեք, բարի գործենք ամենին, բոլորի նկատմամբ բարի կանենք, մանավանդ հավատքի ընտանիներին, մանավանդ քույրերին և եղբայրներին, ինչ է նշանակում դա, մարդ ասում է, ես Աստծո հետ այնքան լավ հարաբերությունների մեջ եմ, սիրելիս լավ է, բայց բավական չի, ամեն, այստեղ Տերը խոսում է, որ մարդ փող հարաբերությունը պետք է բարելավել, պետք չի առանձնանալ Աստծո հետ, առանձնացիր, դա լավ է, բայց մի փախիր մարդկանցից, որովհետև Տերը խոսում է բարիք անելու մասին, գիտես, երբ որ ինչ-որ մեկ օգնության կարիք ունի, գիտես մենք ինչ ենք մտածում, մտածում ենք լավ, այս մարդուն ով կարա օգնի, ով, մեկը բոլորի հայացքները գնում է գթություն ծառայությունը, լսի, սիրելիս լավ է, որ կա այդ ծառայությունը, փառք Աստծուն, ամեն, բայց Տերը մեզ կանչել է, որ մենք ինքներս գթասիրտ լինենք, ամեն մեկս առանձին մեզանից, ամեն մեկը առանձին գթասիրտ լինի,
Մենք ասում ենք, այ այստեղ հիվանդ մարդ կա, Աթենաս որ հովիվն է ազատ, որ գնա աղոթի։ Լսի, Տերը քեզ կանչել է, որ դու ինքդ աղոթես։ Վախում ես ձեռը դնես։ Չեն կծի, մի վախի։ Տերը խոսում է, ամեն իրեն հավատացողը կքարոզի, ձեռը կդնի հիվանդի վրա, կաղոթի ու Տերը կառողջացնի նրան։ Ահա թե բարի գործը որն է։ Գրված է, քանի դեռ ժամանակ ունեք, բարիք գործեք։ Այս մարդուն նենց է պետք քարոզել, գնամ ասեմ մեր ավետարանչության խմբին, որ գանք քարոզեն։ Լսի, Տերը հենց քեզ ա դրել դա, որ քարոզես։ Մի վախեցի, բացես բերանդ, վկայես Հիսուսի մասին, մի ամանչիր վկայել Հիսուսի մասին, որովհետև Տեր իր խոսքի մեջ ասում է, ով որ ամանչի իմ անունը մարդկանց առաջին տալու, ես էլ կամանչեմ հոր առաջ նրա անունը տալու։ Վայ, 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 ես ինչ ասեցիր։ Աստծո խոսքն է դա ասում։ Ամեն, եղիր գտա սիրտ, աղոթի հիվանդների համար, վկայի տիրոջ խոսքը, տիրոջ մահն ու հարությունը, որովհետև Տերը սպասում է մեզանից որոշակի պտուղներ, բարի գործեր։ Բայց մենք միշտ մտածում ենք, սա այս բան, այս մարդը կանի, այս մյուսը գտություն ծառայությունը կանի, այս մարդուն ավետարանչական խումբը, մենք կանչված ենք բարիք անելու։ 6-րդ գլխի 10-րդ խոսքում, քանի դեռ ժամանակ ունեք, սիրելիներս, քանի դեռ ժամանակը չի վերջացել ձեր կյանքերի, բարիք արեք, բարիք մանավանդ Աստծո ընտանիքի անդամներին, Քրիստոսի մարմնի անդամներին։ Հալելույա, փառք Աստծուն։ Առաջին Տիմոթեոս 6-րդ գլխում 18-րդ խոսքն է, առաջին Տիմոթեոս 6:18 գրված է հետևյալ խոսքերը, որ բարի գործերով հարստացեք։ Բայց այս աշխարհի մարդիկ ձգտում են մենակ ֆինանսներով հարստանալ, բայց այդ ֆինանսներով հարստանալուն կա այլ ընտրանք, բարի գործերով հարստանալ, ամեն, բարի գործերով հարստանալ, բայց դա ոչ միայն այս երկրի վրա է, երբ որ մենք շարունակում ենք կարդալ, դա հանդերձյալ կյանքի համար էլ է, դա մյուս կյանքի համար է, երբ որ այստեղ մեր միսիան այսպես ասած կվերջացնենք եւ կտեղափոխվենք հաջորդ կյանք, Հիսուսի հետ հավիտյան ապրելու։ Ես քեզ կոչ եմ անելու, որ դու դատարկ ձեռքով չգնաս Հիսուսի մոտ։ Մենք ունենք, չէ՞, նման մեր հայկական այդ սովորությունների մեջ, բա դատարկ ձեռով ո՞նց գնամ։ Աստծո խոսքը լա ասում, ասում է, դատարկ ձեռքով տիրոջ տունը չգաս։ Բա ո՞նց ենք պատրաստում դատարկ ձեռքով գնալու Հիսուսի մոտ։ Բայց չէ՞ որ մենք մեր պտուղները պետք է վերցնենք մեր հետ, մեր բարի գործերը պետք է վերցնենք մեր հետ։ Ամեն։ Դուք ասես, պահո, ես գիտեի հավատքով ենք արդարանում։ Այո, սիրելիս, հավատքով ենք արդարանում, բայց հավատքը առանց գործերի մեռած է, առանց գործերի մեռած է հավատքը։ Եթե մենք նայենք հայտնության 7 եկեղեցիներին, Տեր ասում է, գիտեմ քո գործերը։ Տերը գիտի մեզանից ամեն մեկի գործերը, ամեն, մի ինչքան մենք պահկվենք, միևնույն է, Տերը տեսնում է մեզ, տեսնում է այն լավ գործերը և տեսնում վատ գործերը, ամեն, այդ իսկ պատճառով Տերը ցանկանում է մշակել մեզ, հեռացնել մեր կյանքերից վատ բաները, որ մենք էլ ավելի պտուղ ունենանք, էլ ավելի մտնենք ու հարստանանք բարի գործերով։ Գիտես, կա մի խոսք, որը որ շատ վտանգավոր է, բայց շատ հրաշալի խոսք է, եկեք բացենք Տիտոսի առաջի գլուխը, 16-րդ խոսքը, հեղինակ այսպես է խոսում, խոստովանում են, թե Աստծուն գիտեն, բայց իրենց գործերով ուրանում են նրան։ Գիտես, մենք ասում ենք, այդ Պետրոսը ոնց ուրացավ Հիսուսին, այն էլ 3 անգամ, բայց գիտես, թե խոսքը լրիվ ուրիշ բան ասում, մենք մտածում ենք, մենք ավելի լավն ենք, քան թե Պետրոսը, բայց դա հեղինակը խոսում է, որ մենք, քրիստոնյաները, դա ամեն մեկիս է վերաբերվում, ամեն, ամեն մեկիս, դուք ասես ես չեմ ուրանում,
ուրեմն դա քո համար զգուշացում է։ Երբ որ մոտենում ես այդ էլեկտրականության այդ կենտրոնին, որտեղից որ շենքերը սնուցվում են, այնտեղ կա նշան, որ եթե դու մտնես այդտեղ, հոսանքը կխփի քեզ։ Վտանգավոր է կյանքի համար։ Այս խոսքը այդ նշանի նման է մեր կյանքերի մեջ։ Տեր, ես խոստովանում եմ, որ քեզ շատ եմ սիրում։ Սիրում ես, լավ ես անում, բա գործերը դուր է։ Մի հատ եք արթնանք, խոստովանում են, թե Աստծուն գիտեն, ճանաչում են նրան, բայց իրանց գործերով ոչ թե հեռանում են Աստծուց, ոչ թե մոռանում, այլ ուրանում են Հիսուսին։ Եվ շարունակությունը ավելի ահավոր է, այստեղ գրված, պիղծ են և անհնազանդ, և ամեն բարի գործի համար ամպիտան։ Գիտես ով ամպիտան, որ էլ ոչ մի բան հնարավոր չի նրա հետ անել։ Երբ որ աղը թրջվում է, երբ որ աղը անհամանում է, այդ աղը դառնում է ամպիտան, սիրելիս։ Ոչ մի բանի պիտանի չի։ Եվ այստեղ տիրոջ խոսքը մեզ հորդորում է, որ ոչ միայն խոսքերով բարձրաձայնեք, որ տիրոջը գիտեք, այլ նաև ձեր գործերով։ Լսում ես, գործերով, գործերով, որը Տերը տեսնում է, գործերով, որը մարդիկ նայում են քո գործերին, Տերը սրտին է նայում, գործերին է նայում, բայց մարդիկ չեն, չգիտեն մեզ սիրտը, նրանք տեսնում են մեր գործերը, ինչպիսին է մեր գործերը, ինչպիսին է մեր վարքագիծը, մեր բառապաշարը, ինչպես ենք մենք վարվում մարդկանց հետ, ինչպես ենք մենք վարվում մեր ընտանիքի անդամների հետ, ինչպես ենք մենք վարվում աշխատանքի վայրում, ինչ է դուրս գալի մեր բերանից, երբ որ դու մեքենա ես քշում, ու ինչ-որ մեկը կտրում է քո դեմը, մենք կարիք ունենք մտածելու այս բաների մասին։ Երևի հիմա ասում են, ինչ լավ է, որ ես մեքենա չունեմ, բայց Տերը տեսնում է մեզ ու նայում է մեզ։ Ամեն։ Խոստովանում են, թե Աստծուն գիտեն, բայց իրանց գործերով ուրանում են, և այդ մարդկանց մասին գրված է, որ նրանք ամպիտան են։ Տիտոսի երկրորդ գլխում, 7-րդ խոսքում, այստեղ նույնպես գրված է մի հրաշալի տեղ, ցանկանում եմ կարդալ դա, դիր քո անձը բարի գործերի օրինակ, ամեն կողմանը քո անձը բարի գործերի օրինակ դիր։ Գիտես, եթե ինչ-որ մեկը գործ ուզում անի, նա ասում է, ինձ մի հատ օրինակ կտակ, որ ես դրան նման անեմ։ Մենք մարդկանց ասում ենք, ապաշխարեք, ապա, ա, ճիշտ ապրեք, Աստծո կամքով ապրեք, լավ, ասում են, ում նման մենք ապրենք։ Ու տիրոջ խոսքը խոսում է, որ քո անձը դիր օրինակ շատերի համար։ Ամեն, որ քեզ նայողը Հիսուսին տեսնի։ Դու կասես ինձ ոչ մեկ չի նայում, ես կասեմ դա սուտ է, բոլորը հետևում են քեզ, բարեկամները, հարևանները, ընկերները, ամեն, բոլորն են հետևում մեզ, բայց ոչ մեկ չի արտահայտվում դրա մասին, դրանից լավ բան, եկեք դա ճիշտ ձևի օգտագործենք, եթե բոլորը նայում են մեզ, եկեք մենք էլ իրանց Հիսուսին ցույց տանք, նայեն մեզ, Հիսուսին տեսնեն, ամեն, նայեն մեզ ու տեսնեն Հիսուսի խաչը, մեր հետ խոսալուց մեր բերանից դուրս գա տիրոջ խոսքը, որը կբժշկի նրանց, որը հույս կտա նրանց, որը կբերի փրկություն նրանց կյանքի մեջ։ Ամեն կողման է, սիրելիս, քո անձը դիր որպես օրինակ, որովհետև դա մեր կյանքի պտուղն է, մեր կյանքի գործերն են, մեր վարքագիծն է, Տերը ցանկանում է, որպեսզի մենք ունենանք դա, որ ոչ միայն խոսքերով փառաբանենք Աստծուն, այլ մեր գործերը նույնպես փառաբանեն Տիրոջը։ Երրորդ գլխի 8-րդ խոսքում Տիտոսի հետևյալ խոսքերն է գրված, որ ջանք արա, որ մնաս բարի գործերի մեջ։ Ես այնքան հեշտ է դուրս գալ բարի գործերի մեջից, աշխարհը ուզում է բոլոր քրիստոնյաներին քաշի ու հանի բարի գործերի մեջից ու քցի վատ գործերի մեջ։ Այստեղ հեղինակը գրում է, որ սիրելիս, բարի գործերի մեջ մնալու համար պետք է ջանք անել, պետք է եռանդ
պետքա ջանասիրություն, դու քեզ պետքա ստիպես, որ մնաս բարի գործերի մեջ։ Ոտով ժամանակ է գալի, որ մարմինը ասում է վերջ, պետք չի, դուրս արի, մի երկու խոսք ասա քաղցր, բայց դու քեզ ասում ես, չէ որ ես օրինակ պետքա լինեմ, չէ որ ես պետքա ցույց տամ Հիսուսին, չէ որ Տերը մահացել է ու հարություն առել իմ համար, չէ որ Տերը սպասում է, որ ինձանից լավ խոսքեր դուրս գան, ամեն լավ վարքագիծ դրսևորվի իմ կյանքի մեջ, ջանքարա, որ մնաս բարի գործերի մեջ։ Գիտես, Տերը ամեն ժամանակ սպասում է մեզանից, որպեսզի մենք պտղաբեր լինենք, բայց գիտես, կա վտանգ քրիստոնյաների համար, այն քրիստոնյաների, որոնք պտղաբեր չեն, ոչ մի ձևի, ոչ մարդկանց հետ փոխհարաբերությունների մեջ, ոչ իրենց անձնական կյանքում, այդպիսի մարդիկ ես նմանացնում եմ դեկորատիվ ծառերի, որոնք շատ գեղեցիկ են, շատ գունավոր, բայց պտուղ չունեն։ Գիտես, ուզում եմ քեզ ասել, ավելի ճիշտ հայտարարել, որ Աստծո արքայության մեջ դեկորատիվ ծառեր չկան, սիրելիս։ Աստծո արքայության մեջ պտուղ չբերող ծառեր չկան։ Մի գուսարը գեղեցիկ են, կարա ժամերով նայես ու հիանաս։ Մարդկա կավասի, բա ոնց, եկեղեցում միատ սիրուն անկյուն չլնի։ Այդ գեղեցկությունը, ուզում եմ քեզ ասես իրելից, երբ որ խոսկը գնում է գեղեցկության մասին, մենք ուրիշ բան ենք հասկանում, Տերը ուրիշ բան է հասկանում այդ բառի տակ։ Օրինակ, երբ որ խոսկը գնում է գեղեցկության մասին, գրում է, խոսկը ասում է, որ գեղեցիկ են ավետարանիչի ոտքերը։ Ամեն։ Դու քարոզում ես ավետարան, ուրեմն քո ոտքերը գեղեցիկ են։ Այ, ոնց, Աստվածին ոտքերին ա նայում։ Բայց կարող մեկ ասի, ախր Աստված ջան, այդ մարդու ոտքերը ինքան ծուռ է։ Տերը նայում ա եւ ասում ա, որքան գեղեցիկ են ավետարանը քարոզողի ոտքերը։ Ոչ թե դեկորատիվ ծառերը, որոնք ոչ մի պտուղ չունեն, այլ ավետարանը քարոզողի ոտքերն են գեղեցիկ, սիրելիս։ Հալելույա, փառք Աստծո։ Դու զգում ես, որ ես քեզ ուզում եմ կոչան, որ դու ավետարանը քարոզես, որ քո կյանքը վերանայես։ Մենք վերջում ունենալու ենք հնարավորություն աղոթելու, ապաշխարելու, խնդրելու Տիրոջից, որ Տերը սխալ բաները հեռացնի մեր կյանքերից։ Պետք չի ապրել դեկորատիվ ծառի կյանքով։ Իմ համար լավ աստեղ, հարմարավետ է, գեղեցիկ է, մարդիկ ժպտում են ինձ, ես ինձ տեղ շատ լավ եմ զգում, հոգիս մի տեսակ թեթևանում է, երբ որ հավաքույթի եմ մասնակցում։ Լավ է, բայց դա ամբողջը չի, Տերը սպասում է մեզանից պտուղ, մեր կյանքերի մեջ, մեր ծառայությունների մեջ, մեր խոսքերի և մեր գործերի մեջ, ամեն։ Հովանեսի ավետարան 15-րդ գլխում, մենք նորից պետք է անդրադառնանք այդ գլխին, երկրորդ խոսքը շատ դես ինչպիսի խոսք է, նույնպես զգուշացնող խոսք է, 15-րդ գլխի երկրորդ խոսքը, ամեն ճյուղ, որ ինձանում է և պտուղ չի բերում, նա կտրում է նրան։ Ամեն ճյուղ, որ Հիսուսի մեջ է, և պտուղ չի բերում, Հայրը, որը երկնքում է, որը մեր մշակն է, նա կտրում է մեզ։ Եվ ամեն պտուղ բերողին մաքրում է։ Գիտես, իրելիս, երբ որ մշակը կտրում է, այդ բոլոր ճյուղերը հավաքվում է վառվելու համար, նրանք շուտ ուշ հայտնվում են կրակի մեջ, բայց այն ճյուղը, որը որ պտուղ է բերում, Տերը մաքրում է։ Գիտես ինչի, որ էլ ավելի պտղաբեր լինի։ Եթե թույլ տաս ես մի փոքր փորձեմ բացել, դա այնպես ինչպես որ ես հասկանում եմ, եթե կա ինչ-որ խոչընդոտ քո կյանքում և խանգարում է դա ավելի ծառայելու Տիրոջը,
Բայց դու պատուղ ես բերում, Տերը այդ խոչընդոտը հեռացնում ա քո կյանքից, որ էլ ավելի կարողանաս ծառայել Տիրոջը. Եթե կա խնդիրներ ֆինանսական, Տերը փորձում ա հեռացնել խնդիրները, որ դու էլ ավելի մեծ ներդրում անես Աստծո արքայության մեջ. Եթե կա որոշակի առողջության հետ կապված խնդիրներ, նեղում ա այս ոտքը, չես կարողանում երկար քայլել, Տերը ցանկանում ա հեռացնել, վերականգնել առողջությունը, որ մենք էլ ավելի պտղաբեր լինենք Տիրոջ համար. Բայց պետք չի սպասել, որ Տերը բժշկի, նոր ես վազեմ ծառայելու. Ոչ, սիրելիս, ծառայիր Տիրոջը. Լավ թե վատ, առողջ թե հիվանդ, ամեն, վազի Տիրոջ արքայության համար, թող քո ոտքերը շարժվեն Աստծո ճանապարհների մեջ, պտղաբեր լինելու համար, ինչի որովհետև պտուղ չբերող ճյուղը Տերը կտրում ա, Տերը հեռացնում ա մեզանից. Գիտես, եկեք բացենք ծննդոց 30-րդ գլուխը, առաջի խոսքը, այստեղ Ռաքելի մասին ա գրված. Եվ հետևյալն ա, Ռաքելը տեսավ, որ ինքը Հակոբի համար չի ծնում, նախանձեց իր քրոջը Լիայի վրա և ասեց Հակոբին, ինձ որդիներ տուր, եթե ոչ ես կմեռնեմ. Սա նորմալ ընտանեկան իրավիճակ ա, բայց ես չեմ ուզում նորմալ ընտանեկան իրավիճակի վրա քո ուշադրությունը հրավիրել, այլ այդ խորհուրդի վրա եմ ուզում քո ուշադրությունը հրավիրել. Եթե ես պտուղ չունենամ, ես կմեռնեմ. Ռաքելի աղոթքն է սա, ամեն, և դա համապատասխանում ա Հովհաննես Ավետարյան 15-րդ գլխի 2-րդ խոսքին. Եթե ես պտուղ չեմ բերում, Տերը կտրում ա. Այն ժամանակ Իսրայելի մեջ երեխա չունենալը դա մեծ ամոթ էր, դա մեծ հարված էր. Նույնպես մեր համար, որպես քրիստոնյաների, Աստծո զավակների, իհարկե մեր պտուղները ամեն մեկը չի տեսնում, բայց դա մեծ անհաջողություն ա, երբ որ մենք մեր կյանքում պտուղներ չունենք. Մենք երեք այսօր և հավիտյան նույն ենք, չենք փոխում ոչ մի ձևի. Դա շատ վատ ա, սիրելիս. Գալիս ա մի ժամանակ, որ մենք պետք ա մեր պտուղները բերենք Տիրոջը. Մաթեոսի Ավետարանի 21-րդ գլխում Հիսուսը պատմում ա մի առակ, մի մարդու մասին, ով որ այգի ուներ, ցանկով պատեց, հնձամ փորեց, աշտարակ կառուցեց և տվեց ուրիշներին, որպեսզի այդ այգին մշակեն. Եվ 34-րդ խոսքի վրա եմ ուզում քո ուշադրությունը հրավիրել, որ 21-րդ գլխի 34-րդ խոսքը, որ երբ որ պտուղի ժամանակը մոտեցավ, ինչ հրաշալի ժամանակ ա, եթե դուք այգիներ ունեք, դա ամենահրաշալի ժամանակն ա, երբ որ մտում ես այգի ու բոլոր ծառերը պտուղներով քեզ են սպասում, դու որպեսզի վայելես այդ պտուղները, լավ ժամանակ ա դա, ամեն, դա հենց այնպես չի դրված քո մեջ, դա Աստծուց ա դրված, ամեն, որովհետև ինչ-որ ժամանակ ա, որ Տերը գալիս ա քո կյանքի մեջ, և դու քո պտուղները պետք ա բերես Տիրոջ առաջ, քո գործերը պիտի բերես Տիրոջ առաջ, թե ինչպես ա փոխվել քո կյանքը, թե ինչպես ա կատարվում այդ ամեն ինչը, թե դու ինչպիսի ջանք ես արել, և Տերը ինչպես ա օրհնել քո այգին, քո կյանքը, քո ընտանիքը. Բայց ինչ տեղի ունեցավ, ծառաները, որոնք մշակում էին այգին, ծեծեցին և սպանեցին այդ ծառաներին, որոնց Տերը ուղարկել էր պտուղը վերցնելու. Սիրելիս, սա առակ ա պարզապես, որը Հիսուսը պատմում էր, բայց միևնույն ժամանակ սա մեր, իմ և քո կյանքն ա, որ օրերից մի օր Տերը գալու ա իր հրեշտակների միջոցով և ասելու ա, տեսնենք ինչ պտուղներ ունեք, սիրելիներս, ամեն ինչ ա արել ձեր համար, ներել եմ, իմ արյունով մաքրել եմ, ջրել եմ, օրհնել եմ, պաշտպանել եմ, իմ հրեշտակներին ուղարկել եմ քո առաջից, ես պետք ա պտուղներ ունենալ, պետք չի ապրել դեկորատիվ ծառի կյանքով, պետք չի ունենալ արհեստական պտուղներ, որովհետև երբ որ այդ արհեստական պտուղներից հեռվից ես նայում, ասում ես, ո՜յ, ինչ գեղեցիկ ա,
բայց աստուն մենք չենք խափի արեստական պտուղներով։ Գիտես, մեղուն արեստական ծաղիկի վրա չի գնում։ Եթե մեղունը հասկան, որ սա արեստական ծաղիկ է, սա բնական ծաղիկ է, արեստականից նեկտար չի կարա վերցնի, բնականից կարա վերցնի, առավել եւս Տերը։ Մենք փորձում ենք ցույց տալ, որ այդ տեսեք ինչ գեղեցիկ է, ինչ հրաշալի է, այս պտուղը, այս գործը, այս դսի Տերը գիտի, Տերը տեսնում է։ Մի գուցե կասես, բայց ես կամ բան եմ անում, ոչ մեկ ոչ մի բան չի ասում։ Տերը կասի, Տերը տեսնում է, գիտի։ Հալելույա, փառք Աստծուն սրա համար։ Ամեն, մեզ պետք է մնալ Հիսուսի մեջ, մեզ պետք է ապրել Հիսուսի մեջ։ Բայց գիտես, ժամանակ է գալիս, մենք ինչպես ենք վարվում, մենք վարվում ենք հիվանդի նման, որը գնում է վիրահատության։ Ես երեկ էլ հարցրեք, ովքեր են վիրահատվել այստեղ։ Ահագին մարդ վիրահատվել է։ Բայց դու չես, չէ՞, ուղղորդել քո բժշկին։ Կա խնդիր, դու գնում ես վիրահատության, պարկում ես, կամավոր, քեզ ոչ մեկ զորո չի պարկացնում այդ վիրահատական սեղանին, եւ պատկերացրու բժշկի զարմանքը, ինչքան կնի, որ դու ասես, բժիշկ ջան, հիմա վերցրու լանցետը, հիմա փոքր կտրված կարա, հիմա այս բանար այն, գիտես բժշկի ինչ կասի քեզ, քեզ չէ, իրա քույրին, կասել կրկնակի նարկոս տվեք, ես ինչ ա խոսում, ես չգիտեմ իմ գործը, բայց մենք հաճախ այդպես վարվում ենք Աստծո հետ, Տեր ջան, մի փոքր կտրված կարա, այս մի փոքր բանը հեռացրա ինձանից, այս մի փոքր բանը դիր իմ մեջ, այս մի փոքր բանը բեր իմ կյանքի մեջ, իմ ընտանիքի մեջ, իմ ֆինանսների մեջ ու ամեն։ Սո, նարկոզից դուրս ես գալի։ Տերը գիտի, ինչ ա մեզ հարկավոր։ Տերը գիտի, որ օրգանն ա պետք վիրահատել։ Որոշներին պետք ա լեզուն վիրահատել։ Իսկ որոշներին պետք ա պարզապես բարկությունը վիրահատել մեջից։ Տերը գիտի, ինչի, ինչ վիրահատության կարիք ունենք մենք։ Ամեն։ Դա նման է մի բան, որ ծառ ասի իր հետողին, ասի, այգեպան, նայի, այս ճյուղերը չկտրես։ Լուսի, այգեպան ավելի լավ գիտի, որ ճյուղերն ա պետք կտրել։ Մենք մտածում ենք, որ մենք ավելի խելացի ենք, քան թե Տերը, մենք սխալվում ենք։ Դու Աստված գիտի, ինչն ա մեզ հարկավոր։ Տերը գիտի, ինչքան նարկոս տա մեզ։ Ամեն։ Տերը գիտի, ինչպիսի շնորհքով լցնի մեզ, որպեսզի մենք էլ ավելի պտղաբեր լինենք, էլ ավելի մեր գործերը հաստատվի Տիրոջ խոսքի վրա, որպեսզի մեզ տեսնողը Տիրոջը տեսնի եւ մեր հետ խոսացողը Տիրոջ խոսքերը լսի։ Ամեն։ Գիտես, կա վտանգ քրիստոնյաների համար։ Վտանգը ո՞րն է, որ վարքագից, որը որ խանգարելու է մեզ պտուղբերելու։ Ես կխոսեմ մի քանի վարքագծերի մասին։ Առաջինը դա թերահավատությունն է։ Երբ որ քրիստոնյաները սկսում են թերահավատությամբ վարվել, հավատում են, բայց թերահավատ են։ Հավատում են, որ Տերը կարա, բայց չեն հավատում, որ Տերը հենց իրենց կյանքում կարա։ Այ ուրիշների կյանքում կարա։ Եվ Մաթեոսի ավետարան 17-րդ գլխում այդ պատմությունը նկարագրվում է, երբ որ աշակերտները աղոթում էին, երբ որ աշակերտները աղոթում էին դիվահարի համար եւ դևը չէր ազատագրվում, Հիսուս, այսինքն մենք ո՞նց անենք։ Թերահավատներ։ Թերահավատությունը դա քրիստոնյաների թշնամին է։ Եթե կա նման բան քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, մենք պետքա վերանայենք մեր կյանքերը, որպեսզի էլ ավելի շատ պտղաբեր լինենք։ Հակոբոսը գրում է առաջի գլխի 6-րդ խոսքում հետևյալ խոսքերը, որ անհաստատ մարդը Աստծուց ոչ մի բան չի առնի։ Հակոբոս 1:6, միայն թե թող հավատքով խնդրի, առանց երկմտելու։ Երկմտելը դա քրիստոնյաների թշնամին է, սիրելիս։ Բավորես, բավորի։ Այդ բավորը, եկեք այդ մեր բառապաշտ այդ բավորը հանենք։ Հա, ասենք Տերը ասելա, Տերը անում է, մենք հավատում ենք, քայլ ենք անում Աստծո խոսքի համեմատ։
որովհետև երկմտողը նման է ծովի հոմակոծված եւ տատանված ալիքներին։ Եվ հաջորդ խոսքը, 7-րդը, այն մարդը թող չկարծի, որ Տերից մի բան կառնի։ Կա թշնամի, դա կասկածամտությունն է եւ դա թերահավատությունն է, որ խանգարում է մեզ շատ հաճախ լավ պտուղ ունենալու։ Եկեք շարունակենք, Տերը որտեղ որ մեզ դրել է, եկեք այնտեղ էլ մեր պտուղները ունենանք։ Ամեն։ Մարդը ասում է, ես իմ ափսեի մեջ չեմ։ Այ եթե ես լինեի այնտեղ, նես պտուղ կբերեի։ Ուզում եմ քեզ հիշացնել, Հովհաննեսի ավետարան ամենաառաջի խոսքերից էր 15-րդ գլխի 16-րդ խոսքը, Տերը դրել է, ու Տերը ճիշտ տեղ է դրել մեզ։ Ամեն մեկիս, եթե կարիք կա, Տերը կտեղափոխի քեզ։ Բայց դու ամեն ժամանակ պտուղ բեր այնտեղ, որտեղ որ Տերը դրել է քեզ։ Այն բանի մեջ, ինչի մեջ որ Տերը դրել է քեզ։ Գիշեր թե ցերեկ։ Մենք կանչված ենք դրա մեջ։ Սաղմոսների առաջի գլխի 3-րդ խոսքում գրված է, լինենք ջրերի մոտ տնկված ծառի նման։ Ինչի՞, որովհետև այդ ծառը միշտ պտուղ է բերում։ Ամեն։ Միշտ պտուղ է բերում, իսկ ջրերը, դա Սուրբ Հոգու ջրերն է, դա Աստծո խոսքն է, աղոթքներն ու ծոմերն են, ամեն, Աստծո խոսքի վրա մտածելն է, խորհելն է Աստծո խոսքի վրա, իսկ ծառեր կան, որոնք գտնվում են ցամաքած տեղ, սարի վրա, ես ասում, իմ մոտ չի ստացվում պտուղ բերելը, սիրելիս, իջի սարից, եւ գնա ջրերի մոտ, գնա Տիրոջ խոսքի մոտ, գնա տնային խմբակ, գնա ծառայությունների, գնա աղոթքի ու երկրպագության ծառայությանը, կարդա Տիրոջ խոսքը, ծոմեր եւ աղոթքներ արա։ Ամեն, ու դու կտեսնես ինչպես է քո արմատները խորանում Աստծո խոսքի մեջ, եւ դու ինչպես ես սնվում Տիրոջ խոսքից եւ ինչպես ես պտուղ բերում։ Դու կտեսնես թե ինչպես է փոխվում քո կյանքը։ Ամեն, որտեղ մենք մեր կյանքերում ունենք որոշակի պտուղը, որը որ հենց մեր համար է։ Օրինակ Աստծո խոսքը խոսում է, որ ապաշխարիր եւ ապաշխարության արժանի պտուղ բեր։ Լավ, ապաշխարելը հասկացանք, պտուղը որն է։ Եթե ուզում ես, ես մի փոքր կարող եմ ասել քեզ համար։ Տեր, ների ինձ էլ չեմ անի։ Ինչ չես անի։ Գողանում ես, էլ մի գողացի։ Դա կլինի ապաշխարության արժանի պտուղ քո կյանքի համար։ Ամեն, բարկանում ես, էլ մի բարկացի։ Եթե առաջ քո բերանից հայոյանք էր դուրս գալիս, լսի, Տեր կանգնի քո խոսքերին։ Դա կլինի ապաշխարության արժանի պտուղ։ Առաջ կռիվների մեջ էր, դուրս արի, բեր, ունեցիր քո կյանքում ապաշխարության արժանի պտուղ։ Ամեն, ոչ թե Տեր, տեսակ ես ոնց ապաշխարեցի։ Լսի, դա Աստծուն պետք է ասես, ոչ թե մարդկանց, որովհետև Տերը գիտի ինչքանով ես դու ապաշխարել։ Հալելույա, փառք Աստծուն սրա համար։ Կա բաներ, որ մեր անձնական կյանքի, մեր ներքին, մեր հոգևոր մարդու համար է դա։ Ամեն, եւ Տերը սպասում է մեզ, թե մենք ինչպես պետք է գնանք, թե մենք ինչպես պետք է պտուղ բերենք։ Օրինակ մարդիկ ասում են, «Է, գիտես, տղա ջան, ես արդեն թոշակառու եմ»։ Թող ջահելները վազեն։ Բայց Աստծո խոսքը լրիվ ուրիշ բան է ասում։ Եկեք նայենք Սաղմոս 92-րդ գլուխը, 14-րդ խոսքը։ Գրված է, որ ծերության մեջ էլ պտուղ կբերես։ Ես չեմ հասկանում դա ինչ է, որովհետև ես այդքան ծեր չեմ։ Բայց կարծում եմ մարդիկ կան, ովքեր որ բավականին տարիք ունեն, նրանք կհասկանան դա։ Տերը ցանկանում է օրտել քեզ քո ծերության մեջ, որ դու էլ ավելի պտղաբեր լինես, չդադարես վազել Աստծո ճանապարհների մեջ, չդադարես աղոթել, չդադարես ծոմ պահել, չդադարես խոսալ Տիրոջ խոսքը Աստծո արքայության մասին։ Գիտես, Աստծո մոտ թոշակի գնացող չկա, որովհետև Աստված թոշակ չի տալիս։ Հույսներդ կտրեք։ Եթե մեկը մտածում է, այն ինչ լավ կլինի, կեթամ թոշակի Աստծո մոտ։
Աստուծո մոտ կա օրհնություն, կա օրհնություն, ոչ թե թոշակ, այլ օրհնություն։ Գիտես ինչպիսի օրհնություն, ուզում ես կարդանք։ Երեմիա 17-րդ գլխում գրված այս խոսքերը, 17-ի 10-ը, Տերը տալիս է մարդուն իր ճանապարհների համեմատ։ Հալելույա, փառք Աստծո սրա համար։ Ամեն թոշակ, ի՞նչ թոշակի մասին է խոսքը։ Ինչ որ ցանել ես, այն էլ հնձում ես։ Տերը քո գործերի համեմատ է ուզում քեզ տալ։ Ուրախ ես։ Մարկակ ասում, ոյ ոյ ոյ, չէ, հանգորդ է ձեր բան չլինի։ Դու ինքը ճանաչում ա իրան։ Սիրելիս, պետք է ապաշխարել, ու ապաշխարության արժանի պտուղ բերել, բարիք գործել, ամեն։ Մարկա ասում, ես ճանաչում ա իրան, ինքը հարբեցող մեկն էր, բա հիմա մի գրամ չի խմում, փառք Աստծուն, դա լավ ա, բայց դա ամբողջը չի, սիրելիս, ամբողջը չի։ Առաջ ես երկու տուփ սիգարետ էի ծխում, ապաշխարել եմ, հիմա ոչ մի հատիկ չեմ ծխում, դա քո անձի համար ա, բայց Աստծո համար պետք ա պտուղ բերել, ամեն, Աստծո համար պետք ա աշխատել։ Իմ դուրը գալիս ա հայտնության գլխի երկրորդ խոսքում, երկրորդ գլխում, հայտնության երկրորդ գլխի մեջ գրված ա Եփեսացիների եկեղեցու մասին, և Տերը այսպես ասում, աշխատեցիր և չթուլացար։ Տերը կանչում ա մեզ, որովհետև մենք աշխատենք ու չթուլանանք, ամեն։ Գիտես, մենք կարիք ունենք նայելու, վերանայելու մեր կյանքերը, խնդրեմ թոփառավարության խումբը բարձանա, որպեսզի գիտես, մեր կյանքերը ծանրաբեռնված ա, շատ տարբեր բաներով։ Մարդ կա իր կյանքը ծանրաբեռնված ա սոցցանցերով, մարդ կա, չգիտեմ, տարբեր բաներով են մարդիկ ծանրաբեռնված, բայց ուզում եմ քո առաջ նկարագրեմ մի պատկեր, դու տեսել ես, որ խնձորը ծառը այսպես լավ բերքի տակ ա, լավ բերք կա այդ խնձորի վրա, և ճյուղերը այսպես ճկռած են, մինչև գետնին, ամեն, այդ ճյուղերը ծանրաբեռնված են բերքով, ուզում ես այդպիսին լինես, Աստծո առաջ, Աստծո աչքերին, ով ա քեզ խանգարում, կա ինչ-որ մեկը, որ խանգարում ա քեզ, աշխատիր, վազիր Աստծո արքայության համար, ունեցիր պտուղներ, քո կյանքի համար, քո անձնական կյանքի համար, Աստծո արքայության համար, քո կողքինների համար, ամեն, հալելույա, փառք Աստծուն։ Գիտես, եթե դու մտածում ես, որ դու լավ պտուղ ես բերում, ես քեզ կոչ եմ անում, որ դու համեմատվես, ոչ թե քո կողքինի հետ, ոչ թե այս սրա հետ համատրես, ես շատ լավ եմ աշխատում։ Հայտնության 22-րդ գլխում, երկրորդ խոսքում նկարագրված է ծառի մասին, որը դրված է հրապարակի կենտրոնում, և գրված է, որ 12 կերպ պտուղ ա բերում, և նրա տերևը բժշկություն ա։ Այսպիսի ծառ ես դու, պտուղ ես բերում, ու քո տերևն էլ բժշկություն ա։ Այսինքն, մարդը, երբ որ գալիս ա քո հետ խոսալու, քո խոսքերից նա բժշկված ա գնում, նա մխիթարված ա գնում։ Մենք անցնում ենք տարբեր դժվարությունների մեջով, մենք կորցնում ենք հարազատների, վատ իրավիճակների մեջ ենք հայտնվում, անելանելի կարծես թե, բայց այդ ժամանակ մենք կարիք ունենք մի հոգու, որ գա նստի մեր կողքը, և իրա խոսքերը բժշկի մեր հոգին, և իրա խոսքերը մխիթարի ու բարձրացնի մեզ։ Սիրելիս, այդպիսի մարդ ա պետք լինել, այդպիսի մարդ ա պետք լինել, ամեն։ Մենք վերցնելու ենք մի երգ, ես քեզ կոչ եմ, դու ուզում ես նստի, ուզում ես կանգնի, ինչպես որ քեզ հարմար ա, բայց ուզում եմ, որ այդ երգի ընթացքում դու նայես քո կյանքը, արդյոք դու եղել ես այն մեկը, ում վրա տիրոջ օրհնությունն ա եկել, արդյոք դու եղել ես այն խնձորենու նման, որ լիքն ա եղել բերքով, թե մենք մեր կյանքերում բաց ենք թողել որոշ բաներ, մենք մեր կյանքերում պարզապես սայթակել ենք, պետք ա անենք, բայց չենք արել, պետք ա խոսայինք, բայց չենք խոսացել։ Գիտես, կան մարդիկ այստեղ, որոնք չեն արել տիրոջ խոսքը, ոչ թե ընդհանուր առմամբ, ոչ, Տերը հստակ քեզ խոսք ա խոսացել,
ու դու չես արել դա։ Դու հիմա ունես հնարավորություն ապաշխարելու։ Դու հիմա ունես հնարավորություն կանչելու Տիրոջը քո կյանքի մեջ։ Եվ այստեղ կան եւս մի տեսակի մարդիկ, ու որ Տերը խոսացել է, բայց ինքը արել է իր ուզածի համեմատ, ոչ թե Տիրոջ ասածի համեմատ։ Սիրելիս, դու նույնպես կարող ես ունես հնարավորություն պարզապես կանչելու Տիրոջ անունը, պարզապես բացելու քո կյանքը նրա համար, որպեսզի նա գա քո կյանքի մեջ։ Ամեն։ Եկեք վերցնենք երգը, հարաբանենք, խոնարհվենք, ազատ եղի, նստի, կանգնի, եթե ուզում ես ծնկի կարող ես գալ, բայց կանչի Տիրոջ անունը, կանչի նրան քո կյանքի մեջ, թող նա գա ու վատ մասերը հեռացնի քո կյանքից, ու բժշկի քեզ, որպեսզի դու էլ ավելի պտղաբեր լինես։ Հալելույա քեզ Հիսուս, հալելույա քեզ Հիսուս, հալելույա քեզ Հիսուս։